Հայաստանի Հանրապետության ֆուտբոլի 2023-2024 թվականների մրցաշրջանում մինչև 15 տարեկանների մանկապատանեկան առաջնությունում հանդես եկող Անդրանիկ 09 թիմը նվաճել է չեմպիոնի կոչումը։ Մենք գործունեություն ենք ծավալել 2017 թվականից մինչ օրս։ Անդրանիկ ֆուտբոլային ակումբում Հայաստանի պաշտոնական առաջնությանը մասնակցել են բազմաթիվ թիմեր, որոնց մեջ որ ընդգրկված է նաև Անդրանիկ 09 թիմը, որը իր տարիքային առաջնությունում, այսինքն մինչև 15 տարեկաների B խմբում նվաճեց չեմպիոնի կոչումը։ Անդրանիկ ֆուտբոլային ակումբը արդեն մի տարի է, ինչ մասնակցում է պրոֆեսիոնալ լիգային առաջին խմբում հանդես գալով։ Սևանի քաղաքային մարզադաշտում հունիսի 5-ին տեղի ունեցավ Անդրանիկ 09 ֆուտբոլի թիմի պարգևատրման արարողությունը։ Ներկային ակումբի տնօրինությունն ու մարզչական կազմը, ակումբի հովանավորները, Սևանի համայնքապետարանից ներկայացուցիչներ և հրավիրվածներ։ Թիմի անդամներին շնորհվեցին մեդալներ և պատվոգրեր։ Եղան նաև լավագույն պաշտպան, լավագույն կիսապաշտպան, լավագույն ռմբարկու և լավագույն դարպասապահ անվանակարգեր, որոնց շնորհվեցին նաև հուշանվերներ։ Պարգևատրվեցին նաև թիմի մարզիչները։ Վերջում հանդիսավոր կերպով Անդրանիկ 09 թիմին հանձնվեց գլխավոր մրցանակը Հայաստանի Հանրապետության ֆուտբոլի 2023-2024 թվականների մրցաշրջանում մինչև 15 տարեկանների մանկապատանեկան առաջնության գավաթը։ Մարզի բոլոր բնակավայրերից ընդգրկված են բազմաթիվ երեխաներ, ակումբը գործունեությունը ծավալում է ողջ մարզով Եղարքունիքի, որը ողջունելի է, թե ռազմավարության մեջ է ներառված, թե երեխաների, ծնողների կողմից ողջունելի է սա, որովհետև մենք միակողմանի չենք նայում Վարդենիս քաղաքը, Սևան քաղաքում տնային խաղերն ենք անցկացնում, դրան զուգահեռ մեր նպատակն է ամբողջ մարզից ներառել տաղանդավոր երեխաներ և կրթել։ Անդրանիկ ֆուտբոլային ակումբը ակտիվ գործունեություն է ծավալում Գեղարքունիքի մարզում։ Մարզումներին ներգրավելով մարզի պատանիներին, կայացել է Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի ակումբների արտոնագրման կոմիտեի հերթական նիստը, ըստ որի առաջին խմբի արտոնագիրը շնորվել նաև Անդրանիկ ֆուտբոլային ակումբ հասարակական կազմակերպությանը։ Սուրեն Բարսեղյան, Գնել Հովանիսյան, Սևան ԵսՏՎ 1 հեռուստաընկերություն, Գեղամաուր։